uzumes anvečar mtnel Yerevani tasa akundner yev liarzheklits katapvel Zertber Anelik Banki yev Boom Amsagri hamatekh Boom Energy Visa Plastic Card. Բավարար չէ լինել զբաղված։ Հարցն այն է, ինչով եք դուք զբաղված։ Եթե հիմա դիտում եք օրագրի էջերը, ես ողջունում եմ ձեզ ու ասում, որ 4 ժյուրի անդամ եւ 9 մասնակից նախապատրաստվում են թվով 5-րդ գալա համերգին։ Դիտենք, ինչպես է դա կատարվում։ Սա հասկանալի է, ինչ հիմնական խնդիրը զվուկի հետ այդ գլուցենք, մնացածը նորմալ է, ռուս, ստեղ այս if you want bleed, այդ կարանք փոխենք մի ձև. Stop. Armat haskanan, keli. Another cast, eh? Sorry, for pop. Another story. Show you the verse you run more on mess. Another story. Ենցել է շատ սիրուն։ Հա։ Ու հենց էս Ավստեն շատ սիրուն։ Կարելի է երկրորդ տունը անել, սենց առաջին տունը անելն է մեզ։ Չէ՞ կար, առաջին տունը անենք սովորական, երկրորդ հարվի։ Հա, հա, անսպասելի բան կլինի, չէ՞ լի։ Ինչ որ մի բան կպավ իրար հասկացանք, Արման հասկացար, սյո, տիկին ասեն, որ հասկացավ ու հասկացավ, ինքը ձեզանից է կախված, եթե դուք սխալվեք, տիկին ասեն չի սխալվում, դուք եք սխալվողը. Գիտեմ, որ շուտ ես քնել, 4:30-ից։ 4:30-ից չեմ քնել։ 4-ի պոստը, 4-ին, Անդրե։ Վերջի պոստը, վերջի լայքը։
Մի մոռացեք, որ ես ձեզ հետևում եմ ամենուրեք։ Այ կարո։ Բոլոր հնարավորի եւ անհնարի ցանցերում, որտեղ որ դասի ժամանակ նկարվում եք։ Բա, բա։ Արդեն դրված պլանկա դիրանք չունես իջացնես։ Անցած ամերգին արդեն դու պլանկա ես դրել, հիմա ինքդ իրանք չունես քեզ զիջես։ Չեն ների, չենք ների։ Ինչ է լինելու իմ հետևը, ես մի ասեմ դու սուրպրիզ քիչ։ Հետո ոնց որ սենց մի տեսակ շեղված լինեի, սենց մի տեսակ ոնց որ կորած տեղից եկար այդ նոտային, այդտեղ աշխատի, թե կուզ ռեպը կարաս շուտ ավարտես, մի անգամից բանդ հոխի, որ դու պիտի անպայման երգես նաև, ավեր շունչերդ մորը մի մորաց։ Հա, մեկ էլ ստեղ մաքուր մի արդսկիզբը երգելի, ամենասկիզբը։ Սիրուն է անդրեն անում, ու շատ կարաս շատ չպայես, էլիս ներվոզ վիճակ պտի լինի, հայս դու տեմբրիտ մեջ ունես, այդ տեմբրը դոգտագործի էդ խրիպլի, դոզվոտև ունես դու դա, դրանով կարաս անես, ավելի սուպտում է։ Բայց կա հերու են, աչքի ստեղ պտի կանգնեն, ստեղ։ Այս ստեղ մեկը։ Առաջ։ Անում են վերևի ֆալցը, չես էլի ենք փորձելու հլվակալնը։ Ուրեմն ես հետևում եմ միշտ օրագրերը, օրագրերը դիտելուց Կարինային 5 կարելի է նշանակել, Լենան չի շփվում ամաչումա, ճիշտ ասած տեսախցիկներից իրոք ամաչումա եւ դա նորմալ է։ Ես էլ էի սկզբից ամաչում, այդ հիմա որ ընդհանրապես չեմ ամաչում ոչ մի բանից, բայց ոչինչ, կբացվի։
Կարջան, երկի, որ դու էլ իմանաս ինչ ես ասում, մենք էլ իմանաս ինչ ենք, ապ չզարմանայք։ Կարդ, կիզբս շատ վախենալով ես երկում, շատ, առանց շեշտերի, առանց ոչ մի բանի, հելը դուխով պետք ա սկիզբը լինի միանգամից։ Շեշտի մտար լղոզած հա խոլիբելի հա թե ցամ նաջալի կամդատի զախոդիշ հա դու նայում ես դու նայում ես պտի շեշտերը դնես հետո այնտեղ մի հատ երգի հա առանց երաշտության դու նայում ես դու ճանապարհի երրորդից է կախված հետո քուլսը պահի նոր հորիզոնտես երազում ուրիշ հետո դեր չկա ես ուցի դեպ բայց կողքի համերքից Այ գոցոքիս դու ավա Չես նկատում Այս Սանտա Մոնիկայի պիրսի վրա Կհիշես Հա
ուզում ես անվճար մտնել Երևանի տասը ակումբներ եւ լիարժեք լիցքատափել, Ձեռքբեր Անելիկ բանկի եւ Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card